yazılma DataCan Samşa. DataCan misteri dağılıcı Serhat. Zaten Erasek misteri dağılıcı. Gerek bırakan DataCan Samşa Mürekkepti. Gerek Avrupa çok kalimleri kodlarını anlattı. Daha da Erasek bir kağıt kanlı baktığına bakın. Bir kağıt kanlı yaptı. Bahset. Bizim olsanız ne yapacağız? Artur Akokan, Sande. Zeyne Kalkan Hulipes, Pilyarduma, Data Akan Sankça, Data Akan Misteri, Davi Çistur, Kerat, Reakan Data Varuksan, Orenç Kırtı, Yerek Ağır Taşçoz, Perumne Kodlatsin, Anadolay. Data Akan Nisti Kalkan'ı Kapsel Vamak. İşbez Dur, Kankesel Nafok Kulluğu, Data Akan Nisti Zerat Kırtı, Çok Cam, Tursek, Erat Zeyne Misteri, Davi Çistur. Ուժով դե զարդեն բարդապանվես և որդորեցի գործի լեղությունը։ Հարգելի դատարան։ Հարգելի դատարան։ Տվեք ներկարչիք փոխանցին։ Դատարանը
ներգրավված չի դատարանի կողմից եւ հարգելի դատախազը այս անգամ դատարանը ներգրավեց ուրիշ թարգմանիչ, որը ցավոք սրտի բարարար խոսքով մի բացուկի վրա չի դնում։ Սա է պատճառը, ես թե ոչ մի իրավական բան չեմ ասում, ու եթե ես ասեմ կոմիկական, խնդրեմ մի մի Սա է դատավարություն չի, որ մենք աշխուժ ուրախ զվարթ կատակներով անցկացնենք։ Ներող եկեք, եթե կատակին լինեմ, ես պիտի առաջին կառավարները ինչպիսի կատակներ են, ում վրա ծախս, բայց դա չեմ անում, որովհետև այստեղ քննարկում է ողջունեցած համապատասխանը, եթե ունեք ձեր իրավունքները պարտականությունները, չէ՞ ես հաճելի եք հաճելի։ Կառավարությունը համապատասխան չի կատարվում այս ներկության պատճառով։ Վերջ, որոշումը կայացնում ենք դուք, ասես, այսինքն ինչ չի կատարվում։ Լավ, այս